սխալ կայանում, թե սխալ վարչարարություն կարմիր գծում կայանելու համար կտուն կամ 5000 դրամով արշակունյաց պողոտայի 32 շենքի դիմացի հատվածում երկու վարչական մարմիններ փաստացի ծուղակ են պատրաստել քաղաքացիների համար։ Կարմիր գիծը գծված է առանց պահպանելու հատման գծի մասին 5 մետր թույլատրելի սահմանը։ Վարորդները կայանում են եւ տուգանվում ճանապարհային ոստիկանության կողմից։ Փաստաբան Անի Հակոբյանն այս հատվածում ստացված առաջին տուգանքը չէ, որ փողակարկում է եւ վերադասության կարգով բեկանում, սակայն տուգանքները կրկին գալիս են։ Շեշտում եմ, որ վարչական մարմինների միջև հանձինս քաղաքապետարանի եւ ոստիկանության միջև պետք է ձեռք բերվի որոշակի համաձայնություն, հա, կարգի խախտման հետ կապված, այսինքն կարմիր գծեր պետք է գծվեն համապատասխան վայրերում, առանց խախտումների որևէ, որպեսի վարորդները, ասենք կոնկրետ այս մեքենայի վարորդը նույնպես հիմա տուգանվելու է այն հիմքով, որ ինքը կայանելա 5 մետր հեռավորությունից պակաս վայրում։ Այս խնդրին գումարվում է երկրորդը, թե ինչու համար են մարդիկ մուծում տեղական տուրք, պարզ չէ։ Ընդհանրապես տուրք հասկացողությունը նրա համար է, որ պետք է կատարվի համապատասխան ինչ-որ գործողություն տուրք վճարելու դիմաց, սակայն այս կարմիր գծերի պարագայում նույնպես որևէ գործողություններ, որևէ ծառայություններ չի մատուցվում, սակայն գծված է այդ կարմիր գծերը, դե քանի որ դա օրենքով նախատեսված է, բոլորս հասկանում ենք, կայանում ենք եւ համապատասխան տուրք ենք վճարում, ու կլինի օրեկան, ամսական, ռոպեներով, դա կապ չունի արդեն, վճարում ենք համապատասխան տուրքը։ Հաշվի չառնելով, որ որևէ ծառայություն չի մատուցվում կարմիր գծերում կայանելու պարագայում, մյուս կողմից էլ ոստիկանությունը տուգանում է սխալ կայանման համար։